Շնորհակալություն։ Իմ հարցը վերաբերում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությանը կապված խաղաղության հետ։ Պարոն Քոչարյանը իր վերջին ոդկասթում մասնավորապես հայտարարել է, թե ինձ համար պարզ է ինչու Նիկոլ Փաշինյանը չի ուզում խաղաղության երաշխիքներ։ Ինքն ուզում է այնպիսի խաղաղություն, որը կապվի միայն իր անվան հետ։ Իրականում մեզ պետք է խաղաղություն, որը կապված չէ որևէ մեկի հետ, այլ ունի երաշխավորներ։ Պարոն Հովհաննիսյան, խնդրում եմ պարզաբանեք, Նիկոլ Փաշինյանն իսկապես ուզում է սեփականաշնորհել այն խաղաղությունը, որը հաստատված է Հայաստանում։ Բավականին բարդ է Հայաստանի երկրորդ նախագահի աթոռը զավթած անձնավորության դատարկաբանություններին արձագանքելն էս իմաստով։ Ես նրան չեմ արձագանքի, հիմա ես խոսեմ այլ բանի մասին։ Հայաստանի Հանրապետությունը ունի խաղաղություն։ Եվ այդ խաղաղությունը մենք ամեն կերպ պետք է ամրացնենք եւ մեր ժողովրդի հետ տերենք կանգնելու այդ խաղաղությունը։ Խաղաղությունը Հայաստանի Հանրապետության ժողովրդինն է։ Հայաստանի Հանրապետության ժողովրդինն է այդ խաղաղությունը։ Ռոբերտ Քոչյանը սա լավ չի հասկանա, որովհետեւ Ռոբերտ Քոչյանը ոչ մի օրգանական եւ բնական կապ չունի հայ ժողովրդի հետ։ Դա ցույց է տալիս իր անցած կյանքը, իր գործողություններն ու որոշումները։ Նրա օրոք Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած իրադարձությունները, հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, Պողոս Պողոսյանի սպանությունը, ընտրությունների կեղծումը, ժողովրդին ծեծելը փողոցներում ամեն ընտրական process-ից հետո Ռոբերտ Քոչյանը չի կարող եւ չունի որևէ օրգանական կապ հայ ժողովրդի հետ եւ խաղաղության հետ առհասարակ, թե ներքին խաղաղության, թե արտաքին խաղաղության։ Նրա օրոք Հայաստանի Հանրապետությունում ոչ եղել է ներքին խաղաղություն, ոչ արտաքին խաղաղություն։ Դրա համար լավ կլինի սուս մնա եւ հանգիստ նստի իր տեղը եւ ավել պակաս բաներ չխոսա։ Հայաստանի երկրորդ նախագահի աթոռը զավթած անձնավորությունը։ Եվ կրկնում եմ, խաղաղությունը Հայաստանի Հանրապետության ժողովրդինն է։ Խաղաղության հեղինակը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը տերականգնելու իր իսկ կողմից ձեռք բերված խաղաղությանը եւ որևէ մեկը այս գործընթացին չի կարող խոչընդոտել։ Շնորհակալություն։ Մի փոքր ավելացում ես անեմ, երբ տեսնեք պարոն Քոչարյանին, խնդրում եմ հարց ուղեք նրան, երբ որ նա ասում է խաղաղությունը կախված է, Նիկոլ Փաշինյանը ուզում է որ կախված լինի իր անձից, արդյոք նա ուզում է որ մեր խաղաղությունը կախված լինի իր սիրելի երաշխավորից, ոնց որ կախված ա եղել այս տարիների ընթացքում։ Այդ հարցը շատ կարևոր է, էլի։